կուզենայիք տեսնել վարչապետի պաշտոնում։ Ունեք վարչապետի ձեր թեկնածուն։ Վարչապետին։ Ոչ լավն եմ տեսել, ոչ էլ վատն եմ տեսել։ Պիտի փոխեն անպայման։ Քոչարյանի տղային։ Լևոն էր անունը, այո։ Նա շատ հետաքրքիր անձ է, շատ հետաքրքիր։ Հետո ինքը բազա ունի։ Հայրը սխալ արել, սխալ չի արել, բայց ինքը գիտի, ասում են շկոլը есть։ Նա արդեն կկարողանա։ Ոչ մեկին։ Իհարկե, ժողովրդի կամքը լինի, ժողովուրդը ինչ որ ուզե, այդ թող լինի, ուրիշ բան չեմ կարող ասել։ Ես կասեմ, որ ան որ արժանի այդ պաշտոնին, այդ թող լինի։ Մենք չենք կարող դատել, քանի որ մենք արտասահման կապրինք, մենք չենք կարող խառնվել Հայաստանի կառավարության գործին, բայց մեզ համար հաճելի է տեսնել Հայաստանը բարգավաճ եւ շատ լավ վիճակի մեջ։ Հուսամ, որ այդ անձը, որ լիարժեք կարող է այս երկիրը կառավարել, այդ թող լինի։ Անալ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը լավ բաներ էլ արել է, վատ բաներ էլ ստացվում է, չգիտեմ այլևս իր հանցանքն է թե ոչ, այդ էլ ժողովուրդը կորոշի։ Որպես կլսենք վերլուծականներին, ոմանք կգովեն, ոմանք թերագնահատեն զինք, ոմանք կգնահատեն, այնպես որ ինձ համար Հայաստանի ժողովուրդը ինչ որ կփափագի, այդի թող լինի։ Մեծամասնությունը ինչ որ ուզե, այդի թող լինի։ Գուրգեն Սիմոնյանին, պատմական գիտությունների թեկնածու, համալսարանում դասախոս է, ես իրան եմ տեսնում միայն։ Բացի Նիկոլից ով ուզում է ելնի։ Միայն Նիկոլ Փաշինյանին, գիտեք ինչի, որտեւ եթե Նիկոլ Փաշինյանը չեղավ, մենք կդառնանք գուբերնիա, ու այս վերջի կտոր Հայաստանն է կկորցնենք, նոր այն ժամանակ Նիկոլա Փաշինյանի արձանը միտեղ կկանգնացնենք, կասենք հալալ լինի ձեզ։ Մենակ Աստծու սրտի հաճելի մարդը նստի, ուրիշ ոչինչ։ Քոչարյանին որ չեմ ուզի, քիչ հայ չկերավ, հերիք ա։ Թող ազգասեր հայ ելնի, ուրիշ ոչինչ։ Մինակ էսի դուրս գա, մինակ ուրիշ լինի, էդի մինակ դուրս գա։ Դավիթ թագավոր։ Հա, ոնց էնդան եմ ուզում, ոչ էնդան եմ ուզում։ Մինակ թող ուրիշ գա կայնի, ոչ թե էսի։ Էսի ինչ անեմ։ Էսի փոխը մորը մի հատ բան փոխում ա։ Քնեմ ելեմ մի բան մտածում ա։ Էս ինչ անում մարդկանց գլուխը։ Թող դուրս գա ռադ ելի вообще։ Ոչ նախկիններին եւ այդպես։ Կարեն Դեմիրճյանին ափսոս չկա այնքան։ Դեմիրճյանի պես մի մարդ է, նրան էի շատ հավանում։ Հիմա դե շատ կան թեկնածուներ, այն Անդրանիկ Թևանյան, Էդուարդ Ղազարյան, կարելի է տեսնել էլի։ Ոչ Փաշինյանին։ Ինձ, ոչ մեկին։ Օրինակ Էդմոն Մարուկյանն ես օրինակ դեմ չի ելնի, որ ասենք վարչապետ ելներ։ Ես պրիլիչնի, պարադիչնի մարդ ա, գիտելիք ունի, փորձ ունի, ամենայն դեպս ավելի լավ կլիներ, քան հիմա կամ այն ժամանակ Սերժի Ռոբերտի ժամանակ։